64-ական քաղաք Երևան Բերձից։ Իրան քաղաքի առաջարկյան ընդհանուր և ակցիոն տերական դատյան, նախադարության դատավոր Ոսկանյանի, քարտուղարության Բադալյանի, մասնակցությամբ համային մեղադրող Սարգսյանի, մեղադրող Սամսոնյանի, դրանց դատական նիստում, հիմնական դատարկում են ընթացքում քննությանը առնելով TIG-001-001-023 քրեական գործով առաքապացույցներ, ըստ մեղադրանքին Արիկ Բագրատի Սամսոնյանի, Հայաստանի Հանրապետության քրեական ուրենսգրքի 333-330 հոդվածի 2-րդ մասի 7-րդ կետով գտնում են։ Ապացուցված են Արիկ Բագրատի Սամսոնյանի վերագրով արարքի փաստական հանգամանքները։ Ապացուցված չէ, որ մեղադրյալ Արիկ Բագրատի Սամսոնյանի կատարած արարքը հակաիրավական է և նա կատարած արարքի համար նախատեսվում է քրեական պատասխանատվություն։ Գեներալ Վերագրյալից դատարանը գտնում է, որ Արիկ Բագրատի Սամսոնյանի վերաբերյալ պետք է կայացնեն արդարացման վերջին դատավոր Ոսկանյանը։ Որ դեռ կարծեմ, որ դատավորը ընդհանուր